Ողջույն։ Այն, որ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնած եկեղեցի դեմ արշավը հակասահմանադրական է, չեն համարձակվում հեքել անգամ Նիկոլ Փաշինյանի պրոպագանդիստները եւ սազանդարները։ Որևէ մեկը դուր չի կարող համոզել եւ չի կարողանալու հիմնավորել, ինչու դա հակասահմանադրական է։ Եթե ինչ-որ գործողություն հակասահմանադրական է, դա ինքնիստության ինքնաբերաբար նշանակում է, որ դա նաեւ քրեորեն պատժելի process է։ Բայց Նիկոլ Փաշինյանը չի բավարարվում սեփական հակասահմանադրական գործողություններով կամ իր կնոջ նաեւ ներգրավմամբ իր սազանդարների չի բավարարվում։ Իրան պետք է հասարակական այսպիսի սատարում, պատժ կա, այսպես ասած, դուխովների պատժ կա, եւ դրա համար է, որ Նիկոլ Փաշինյանը առաջարկ արել ստեղծել ինչ-որ հանձնաժողով, որտեղ ինչ-որ տենց պահած գիրք կարդացած մի խոսքով ինչ-որ մարդկանց է փորձում հրավիրելու եւ սա կոչվելու է այլևս հանցակցություն։ Ուզում եմ, որ մարդիկ, ովքեր որ շատ ազնիվ են գուցե իրենց մղումներով եւ փորձելու են համաձայնել, այս մարդկանց ասել, որ այս գործողությունը կոչվում է հանցակցություն եւ դուք հավասարապես պատասխանատվություն եք կրելու այս հակասահմանադրական գործողությունների համար։ Շատ կարեւոր է հասկանալ հետեւյալը։ Ես չեմ բացառում, որ ինչպես որ Հովիկ Աղազարյանի վերաբերյալ այլանդակ եւ այլասկրված process տեղի ունեցավ, որը հիմա կրկնվում է կաթողիկոսի հետ շանտաժի, որպես շանտաժ օգտագործվում է ինչ-որ տվյալներ, բոլորովին չեմ բացառում, որ այն մարդկանց, ովքեր որ պիտի Նիկոլ Փաշինյանի ներգրաված լինեն այդ հանձնախմբի մեջ, իրանց նկատմամբ էլ կարող է նման ճնշում լինել, կարող են այս այլանդակ գործիքակազմ օգտագործվել, հետեւաբար առաջարկ եմ անում մարդկանց բոլոր նրանց, ովքեր որ ստիպված կլինեն, պարտադրված կլինեն շանտաժի պատճառով ընդունել այդ առաջարկը, այդ հակասահմանադրական քրեորեն պատժելի առաջարկը դառնալ ինչ-որ հանձնաժողովի նախագահ, ինչ-որ process-ների մասնակցելու, ինչ-որ կաթողիկոսներին ինչ-որ կուսակրոնությունը ստուգելու, ես իրանց կառաջարկեմ աջակցություն։ Իմացեք, ցանկացած պահի, երբ ձեր նկատմամբ կլինի բռնություն, երբ դուք բռնության կամ ճնշումների հետ կապված ստիպված եք լինելու ընդունել եք այլանդակ եւ հակաօրինական առաջարկը, ուղղակի հնարավորություն գտեք, կապվեք եւ ես ձեզ խոստանում եմ, որ այնպես ինչպես որ պաշտպանել եմ մեր բոլոր վստահորդներին, մեր բոլոր գործընկերներին, անկախ նրանից, թե դուք մենք իրար հետ կունենանք տարաձայնություններ տարբեր հարցերում, չգիտեմ, քաղաքական, կրոնական, ինչ-որ այլ տարբեր հարցերում կունենանք տարաձայնություններ, ես պատրաստ եմ ձեզ օգնել ու սատարել, որովհետեւ այն ինչ-որ տեղի ունենում, նորից ասեմ, սա A հակասահմանադրական է, B քրեորեն պատժելի է եւ չի կարելի թույլ տալ, որ դուք դառնաք այս գործի խաղալիք, որովհետեւ կարող եմ նախապես ասել, թե ինչա լինելու այս process-ի ավարտից հետո։ Նիկոլ Փաշինյանները գալիս են եւ գնում են անկախ նրանից, թե ինչքան կձգձգվի իրանց պաշտոնավարումը։ Երբ ինքը նստած լինի արդարադատության այսպես առաջ, ինքը ասելու է, որ ես ճիշտ է, գլխավոր պատասխանատուն եմ, բայց գլխավոր մեղավորը չեմ։ Ես արել եմ առաջարկ, որը այս մարդիկ կարային չընդունեին, իրանք կարային հրաժարվեն։ Իրանք են եղել հենց այն մարդիկ, որոնց ձեռքով այս հակասահմանադրական process-ը տեղի ունեցել, այնպես որ լավ մտածեք եւ նորից, եթե ձեզ վրա լինի ճնշում, ես սիրով պատրաստ եմ այն ամբողջ ջանք ու եռանդը ներդնել ձեզ օգնելու, սատարելու, ձեր իրավունքները պաշտպանելու։ Շնորհակալ եմ։ Լավ է։